Սկսենք հետ խաղային մամլոյան, ասուլիսը արդ Արմենիայի գլխավոր մարզիչ Վարդան Վիչախչյանի հետ, այժմ մարզիչը կհայտնի իր կարծիքը խաղի մասին։ Ընկարել է խաղը, բաժանել երկու մասին, որովհետև ժամանակի մեջ չեմ սխալվի, առաջի կես ժամը մեր մոտ ամեն ինչ լավ էր ստացվում, կարողացանք արագ գոլ խփել, կարողացանք մի քանի գոլային պաս տրազել չօգտագործել, բայց գոլից հետո սկսած 30-րդ րոպեից նորից մեր հիմնական խնդիրը դեռ շարունակում է մնալ մեզ հետ, նորից խաղացողների մոտ, թիմի մոտ նկատվեց հանգստություն ու գոլավ արջևի գծում ագրեսիան։ Իշկան էլ ընդմիշմանը որդորեցինք 1-0 հաշիվը, վտանգավոր հաշիվը ու մեզ երկրորդ գնդակը պետք ու երկրորդ խաղակեսը սկիզբը պիտի կարողանանք ագրեսիվ սկսելով երկրորդ գնդակը խփենք, ցավոք այդ ագրեսիան չտեսա տեղաների մոտ, նորից նույն հանգստությունը։ Մի տեսակ այսօր այն թարմությունը, որ ակնկալում էինք, չկար, ընդհանուր թիմի մոտ կար թթվածություն, մի տեսակ պահած կամ քնած վիճակ էր, ու ավելի շատ նամանավան երկրորդ խաղակեսը ոչ թե փորձեցինք խաղալ, այլ փորձեցինք ընդամենը սպասում էինք, թե այս խաղը եպե վերջանալու։ Իմ կարծիքով սկանա ավել ծնելու բան չունի, թե հարցեր ունիք ավել տարբերանի։ Պարոն Վիչախչյան, այսօր ձախ եզրի ֆուտբոլիստներին փոխել էիք, այսինքն Արման Հովհաննեսյանն ու Լիմանային, նախորդ խաղում նկատվում էր Հակոբյանն ու Տենտոնը իրար հետ այդ եզրում շատ լավ համագործակցում էին, ինչ կասեք այդպիսով այդ կապը փորձել եք բարի թե նաև փոփոխություններ ունենալ։ Նախ այսօր եթե տեսակ մենակ Հակոբը չէ, որ ուրեմն մեր ներգային կազմից դուրս մնաց է, նաև այն տեղաները, որոնք գտնվել են հավաքականում, ու գումարած նաև ունեին խաղացողներ, Անձինը Սալեմաո, որը թեթև վնասվածքի պատճառով, ու նաև Սոլոմոնը, որին վիրահատել են Կույրաղիկը, այսօր բացակայում էին։ Ես մեր եզրային կիսապաշտպանների մեջ այդպես մեծ տարբերություն չեմ տնա, ունենք Դուարտե, որը շատ լավ խաղում է որպես աջ եզրային կիսապաշտպան, ու նաև հարգելած դեպքում կարող է ցախից խաղալ, նույնը նաև Լիման ու Տենտոնը։ Այս պահին կոնկրետ այսօրվա խաղին որոշեցինք մեկնարկում դուրս բերել եզրային Լիմային ու Տենտոնին, եզրային պաշտպանների հետ կապված էլ արդեն ասեց ինչի չկային, ամեն դեպքում Տենտոնից ու Հակոբից դժգոչենք, գոյենք, բայց այսօրվա մեր ուրեմն որոշումը կարելի է այսպես էլ հանգավ այս կազմի վրա, ամեն դեպքում տակ գլխով չփորձեմ որակավորել խաղացողներին, նայենք խաղը վերելուցենք կասկնանք, միգուցե նաև մեր ներգային կազմի մեջ ունենք սխալներ։ Այն հարցեր։ Պարոն Չորչյան, Ղազարյանը վերջին խաղերում աստիճանաբար ավելի շատ էր խաղաժամանակացնում ու կարծես գնալով մարզավիճակը ավելի լավ է դառնում, ինչ կասեք մարզավիճակի մասին և ինչ որ պայմանավորված ուղղ չխաղացես։ Ցավոք նորից Գևոր Ղազարյան վնասված ստացավ մարզմանը, հենց պահին վերակազմվում է վնասվածքից։ Պարոն Վիչախչյան, դուք հաճախ այսօր հուշումներ կատարելիս ցանկանում եք, որպեսզի ֆուտբոլիստները ավելի արագ կողմնորոշվեն, ավելի արագ փոխանցում, ավելի ինտենսիվ պրեսինգ, ինչ եք կարծում, ինչի հետ եք կապված, որ դա տեղի չէր ունենում, այդ նշեցիք, որ փոխանցված են այսօր, բայց ընդհանրապես նկատում եմ, և մյուս հարցը, թե ինչ մակարդակով եք ցանկանում, որ նրանք դրանք կատարեն և որքան է մոտ արդ Արմենիան ձեր պահանջատայի տեսանկյունից խաղան։ Նայեք, եթե փորձենք խաղացողներին անհատապես իրանց ունեցած որակներով վերլուծենք, այն ինչ պահանջում եմ, խաղացողները համապատասխանում են։ Այստեղ մի հատ խնդիր կա, արմատացած բաներ կա խաղացողների մեջ, որից հրաժարվել է մի փոքր երևիտ է ժամանակ, ոչ թե երևիտ է, հաստատ ժամանակ է պահանջում։ Գումարած նաև շատ հնարավոր է այն ինչ մենք կուզենք, պես էլ չստացվի։ Ամեն դեպքում միակ բանը հստակ է, որ պետք է թիմը փորձի խաղա այն ֆուտբոլը, որը ես տեսնում եմ ու որը պահանջում եմ։
ժամանակին տասնում կգնադեն, որ խաղացողը չի կարող այդ առաջը դրան կտաշտում կադարը, ինքը իր տեղը զիջը մյուս ֆուտբոլիստին։ Այդ արագությունը դուղայաց խաղն ամանավան թագավորների ժամանակ շատ կարևոր ու պարտադիր պայման է, որը պարտավոր են ուզան թե չուզան խաղան, բայց ինչ որ մենք կուզենք։ Ակնհայտ այլ հարցեր։ Միջազգային դատարան արտադրության անմիջապես հաղթանակների շարք ուներ։ Սովորաբար ֆուտբոլում այդ միջազգային դատարանը թիմերի կամ խանգարում է, կամ օգնում է։ Այս դեպքում արտադրության ի վեր դա ինչպես արվեց։ Դե պարզ է, եթե խաղը ծժուենք մնացը, բշոր միջև դատարը շատ գոյեինք։ Պարզ է, այսօր էլ իմ կարծիքով ընդամենը այս այդ բաներից ինչի չեմ խոսա, չստացվի դեսենք։ Մենք պատճառներ ենք մանկալիս մեր վատ խաղը արտարացնելու, բայց հանուն արտարության, եթե հիշեմ իմ թեգուշ Շիրակում Արարատում էլ աշխատած ժամանակ հատվածը, կարող է զուգատիպություն է, կարող է չդեմ, ինչ է, բայց չի եղել, չեմ կարող հիշել, մատպա էպոր հավակագանի դատարից հետո ես իմ թիմի ցուցադրած խաղից գոհեղած եղել, տվյալ դեպքում մեզի խանգարեց։ Մենք հարցել եթե կարելի է, արդեն 5 խաղը հարատարում են գործվածի թողում, արդյոք դարտացվում է թիմի իրական խաղը պաշտպանությունը, թիմային պաշտպանությունը նաև այդ թվում, թե ոչ։ Չորս կծա ճիշտ ասացի։ Այն որ թիմը գործվածի թողում, դա ցույց է տալիս, որ իսկապես լավ է պաշտպանում, թե դա անգամանքների դերում։ Ու նախ լավ է, գոհեմ, որ թիմը գոլ չի պաշտպանում, բայց նորից վերելուծելով անցած խաղերը, բշոր այսօր թիմի պաշտպանություն է մագարտակի վրա, որը մեզ կբավարարի, ինչ առումով, քանի որ եթե հիշենք անցած խաղերը, միշտ հակառակորդը կարողացել է ստեղծել 1-2 իրական պահ, ճիշտ է, մեկ դեպքում մեր դարպասապանը լավ խաղացել, երկրորդ դեպքում հակառակորդի խաղացողը նպաստավոր դիրքից վրի է, այդտեղ էլ մենք շատ շատ ենելու ուրեմն գործ ունենք, շատ ավելի լավ պետք է պաշտպանվենք, նորից եթե փորձեմ անցյալից մեկ փոքր մեջ վերում ենեմ, միշտ իմ գլխավորած թիմերը աչքի են ընկել ախև առաջ կայուն ու ապահով պաշտպանությամբ, նույնը պետք է այստեղ անկախ խաղացողի կարգավիճակից, որակից ու խաղային դիրքից բոլորը պարտավոր են խաղային պրինցիպները բարձր մակարդակով թե պահելու թե կատարելու։ Ստեղ ընդամենը նորից կարծրատիպեր կա, բաներ կա, որ մենք փորձենք ճարտել խաղացողների մեջ։ Եթե դաշտում ես, պետք է կարողանաս մաքսիմում աշխատես, մաքսիմում կատարես առաջադրանքը ելնելով խաղային դիրքից։ Դեղ էլ մենք կամաց-կամաց, թե գուս փոքր կայլելով, բայց գնում ենք առաջ։ Պարոն Միջազգային, հարատարումի ընդհանուր այդ ցուցակից երևի միակ ֆուտբոլիստը, որ դեռևս խաղի ժամանակ չի ստացել, Դմիտրի Աբակումովն է, ձեր կարծիքը նրա եւ Եղմակովի։ Ուրեմն հազնվությամբ հավասարազոր դարբասապաներ եմ համարում ու մեծ հույսեր ու վստահություն կա Աբակումովից։ Ընդամենը ստեղ ես չէ, դու համ կհարցնեք 5 խաղ գոլ պատճեք թողե, համ կհարցնեք Աբակումովից։ Միքսե Որման են Եղիշ պապը։ Չէ, ուղղակի ինչի համար հարցնում։ Աբակումովը առաջի Որմանից Արարատ Արմենիայի համաձայն։ Մենք իրար հետ Աբակումովի հետ խոսացել եմ, ես իրան համարում եմ իրոք այսօր մեկնարկային կազմի խաղացող, ընդամենը քանի որ վերջի տարիները անալիզ անելով Աբակումովի քիչ խաղաժամանակ ստանալնով բանի Երմակովի ստաբիլ խաղալը, մենք Եվրոլիգան սկսեցինք Երմակովով, ու քանի որ գնայինք, մենք քանի գոլ ենք փաստողը, ու տեղը դարբասապայի ընդադրենք, ասենք մի բանը չկա, կոբից սխալը չկա, այս բանի խաղում է, բայց այն որ հաստատ մրցաշրջանի ընթացքում Աբակումով իր խաղա ժամանակը շանսը կստանա ու կխաղա, ու հենց այս պահից սա կարող եմ ասել, հաջորդը մենք գավաթի խաղենք, խաղում Աբակումովը ձեր խաթր կլինի։ Մեկ հարց կարելի է, քանի որ այսօր շատ խոսակցություն գնաց
ձեր նախին թիմերի եւ կարծիքների մասին։ Քանապես Հայաստան կարծիքի կա, որ Արարատ Արմենիան պետք է յուրաքանչյուր տարի չեմպիոն դառնա, որովհետեւ ամենաթոփ կազմն ունի եւ ամենախորը կազմն նաեւ ունի։ Այդ ամենը հաշկարն զգում եք, որ ձեր թիմի դեմ ուրիշ ձեր խաղացակիցները արդյոք հանդիպել եք նման բանի նախին թիմերին։ Ընդհանրապես միշտ էլ Ավուսյակի վերին հատվածում, վերին տեղեր է զբաղեցնող թիմերի դեմ, միշտ էլ մի փոքր ավելի ուրեմն տարբերվում է դիմացի թիմի մոտիվացիան, ոնց են պատրաստվում. Այդ նույնը նաև, երբ որ ասեմ Շիրակի մարզիչեի, ուզենք ընձին թիմին Արարատ Արմենիայի դեմ մոտիվացնել, ոգևորելու բացարձակ կարի չունեի, ինքն իրանով այդ մոտիվացիան գալիս էր։ Նույնը ստեղ է, նորմալ է, ես զգում եմ, թե չեմ զգում, ընդհանրապես ցանկացած թիմը դուս է գալիս դաշտ, ինչու համար, ինչքան էլ կուզեի ընդադրենք միջև խաղը, թղթի վրա, չգիտեմ, ֆավորիտ, մավորիտ, այդ ամեն ինչը հաշվի առնելով, բայց եթե խաղից առաջ դու ֆավորիտ ես, այդ չի նշանակում, որ հակառակորդ 90 րոպե պիտի սպասի, թե դու երբ պիտի գրես։ Խաղում է գրելու համար։ Միգուցե կարող է բաց այդ չեն արդարդվում, բայց չկա մատ ֆուտբոլիստու մարզիչ դաշտում ինչ-որ ուրիշ բանի համար խաղա։ Ու նորմալ է, որ մեր կատեգորիայի թիմերի դեմ դի խաղան կերգնագի, երագի, ուրեմն մոտիվացված ու ավելի մեծ նաստրոյով, որովհետև մի քանի հանգամանքներ կան։ Ցանկացած խաղացող այսօր, եթե առաջարկությունը անի, իմ կարծիքովս չի հրաժարվի դառնա Արարատ Արմենիայի ֆուտբոլիստ։ Հետևաբար միշտ նման խաղերը առիթ է լավագույնս դրսևորելու ու աչքի ունելու։ Շնորհակալություն։ Հաջողություն։